ասոշացում դատական իստի պարտը խարտելու համար, երկրորդ անգամ վերացրեք դատական իստերի դահան, երկրորդ անգամ եմ ասում, մի անգամ բանավոր դիտողություն արեցիք, եթե հարց ունեք, հնարավորություն կտամ, տեղից խոսել չկա։ Ինչ անեմ, բժիշկ բերեմ, ներերները բժիշկ։ Ես իմ ասելիքը ավարտեցի։ Շարունակեք։ Արգելի փորձը հասցացան իմ հարցի ուրիշը։ Հնարավոր է աչքերկայով խփեն, մարդու ձեռը ես կողմից մտնի, նախաբասի մոտից մտնի, մյուս կողմից դուրս գա, ոսկորը ինչ։ Դա ինչ է, դուք լավ մտնի, դուրս գա, ոսկորի կդի չկա, դի վրա տարբեր ձեմ, բայց դա ոսկորին կպնելով էլ հնարավոր է։ Հնարավոր է, աչքերկայով դնել սկսես մեր մոտը շապուճը, հնարավոր է։ Չէ, ավելի շապուճը, հարված հետ։ Դա լավ, դա լավ, չո ավարտում ուշ Իսկ տվյալ դեպքում դա բնորոշ չի, հաղթվոր կա է։ Ինչի բնորոշ։ Իրա ձևից, իրա սպիից, իրա չափից, իրա ծիրից, որը չի համապատասխանի Արգել դրան գործակի դաշնման նոր հանգամանքն է որոնցով ինքը տարբերակել է որպեսզի իբր հրազեն իմ վնասվածք է դե եթե տենց է նա մի անգամ հացեք տալիս հայտարարություն է կանոն հայտարարություն է մանում արգել դա բայց իրան նշած 4 կետերից բաղկացած չավանիշները հենց գործակիցը ինքը եւս հաստատում է որ այդ իբր նորոշը նաեւ կենցաղային ծնածված բայց հայտարարությունը հացը եթե Հիմա դուք այդ հանգայով ասում եք